Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Սրա մասին է պետք այսօր խոսալ, այս տականք մեր արտգործնախարարության կողմից, ոչ թե ամեն ինչում Ռուսաստանին մեղադրել։ Բնականաբար է, որ Զախարովանը շատ ճիշտ ասում է, որ ձեր հիվանդ գլխից, ձեր տառապանքները ռակով հիվանդ ուղիղը, որտեղ որ արդեն մետաստազներով տվել է մնացած ներքին օրգանների, ուրեմն վնասել է, ուրեմն գցել ձեր, ասենք թե, հիվանդության մեղքը Ռուսաստանի վրա, առնվազն նշանակում է, որ դուք հոգեվարքի մեջ եք, լավ էլ գիտեք, որ հոգեվարքի մեջ եք, և ամբին ճանում եք, որ ձեր հայրենիքը, ձեր Հայաստանը, ձեր ղեկավարած պետությունը տանեք իր վերջնական ուրեմն լուծարման հանգույցին։ Այսօր մենք կանգնած ենք կոնկրետ այդ բովանդակության առաջ, և սա արվում է շատ ագրեսիվ, շատ մեծ խոշոր քայլերով մեր իշխանությունների կողմից։ Եվ այն պայմաններում, երբ որ Պարսկաստանը ցանկությունը հայտնել և արդեն կստացել է դիտորդ պետության կարգավիճակը Եվրազիսում, երբ որ Ադրբեջանը հայտաներկայացնում դառնալ բրիքսի անդամ, երբ որ դու ոչ մի բանի անդամ չես, ոչ Եվրոխորհրդի անդամ, նույնիսկ ուղարկի այնպես վերացական ու ձևական ձևով չես կարող լինես, Միացյալ Նահանգները բազմիցս անգամ քեզ ասել են, որ լավագույն դեպքում կարող ապատայ մի փուճուր քեզ ֆինանսական օգնություն ցույց տան, ուրիշ ոչ մի հարցում, իրանք աջակից չեն Հայաստանին, իրանց աջակցության հիմնական գործընկերը բարձրաձայն և ոչ մի անգամ, առավել 3 անգամ գոզդեպը հայտարարել է, որ իր Ադրբեջանն է, որ իրանց շահերի հիմնական պետությունը Անդրկովկասում, դա Ադրբեջանը, Հայաստանը չի, եթե Ադրբեջանը, ինչի պետք է Հայաստանին օգնի։ Ախր, այս մարդիկ բարձրաձայն բաց ասում են, ոչ կարելի այդքան խուլ լինել, այդքան հիմար լինել, այդքան նորից եմ ասում, ձեր ուղիղը ռակով է հիվանդ, մետաստազներ է տվել, ամբողջությամբ գիտակցությունը անջատվել է ձեր։ Չեք լսում այդ մարդիկ ինչ են ասում, այդ ես չեմ ասում, հետի ռուսները չեն ասում, հետի ես չգիտեմ ով չի ասում, հետի ասում է Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտը, արտաքին, որը հիմնականում զբաղում է Միացյալ Նահանգների արտաքին գործնեության, ուրեմն գործառույթներով, դա ասում են բազմաթիվ միջազգային, այդ թեմ նաև Եվրոխորհուրդը, Եվրոխորհուրդը կոնկրետ հայտարարել չէ, որ Հայաստանը որևէ կերպ չի կարող ունենա ուրեմն հնարավորություններ Եվրոխորհրդի անդամ դառնալը, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ։ Հլը դեր Մայդանի ժամանակ 2014 թվականին Ուկրաինային խոստացել էին անհապաղ միանգամից հենց հիմա Եվրոխորհրդի անդամ դառնալու, դառը լա Ուկրաինան Եվրոխորհրդի անդամ, ինչ է կատարվում Ուկրաինայի հետ։ Մենք Ուկրաինայի նման տարածք չունենք, մենք օպերատիվ տարածք պաշտպանություն կազմակերպելու հնարավորություն չունենք, շատ փոքր է մեր երկիրը, մենք չենք կարա այդ աշճանի ռեսուրսներ ներգրավել, որպեսզի մեր հանդեպ դրսևորված ուրեմն միջազգային ագրեսիան, որը եղավ 44-օրյա պատերազմի ժամանակ, իսկ ես ձեզ հիշացնում եմ, Հայաստանի վրա հարձակվել է 8 պետություն, բացի Թուրքիայից, Իսրայելից և Ադրբեջանից ևս 5 երկիր հարձակվել է Հայաստանի վրա, որոնք կոնկրետ օգնել են մասնակից ուրեմն կենդանի ուժով, զենք զինամթերքով և մնացած ուրիշ ֆինանսական ներդրումներով և այլ տեսակի գործողություններով։ Դուք կարծում եք, որ հիմա, երբ որ բանակը քանդել է, վերա զինավորում չի իրականացրել, բարեփոխումներ բանակում չի իրականացել, պաշտպանական որևէ գործողություններ, կառուցապատումներ, ինժեներական գործողություններ, առաջնակցություն չի կատարվել, մեր լավագույն դիրքերից, որոնք մենք ունենք Տաուշում ազում, հանձնել է, զորքը Սյունիքից հետա քաշել, ռուսական ուղեկալը դուրս է բերել, և բնականաբար, քանի որ ուլտիմատումի լեզվով է Թուրքիան ասում, պետքա դուրս բերես ռուսական սահմանապահ զորքերը հայ-թուրքական սահմանից, բնականա չէ, որ դուրս է բերել, ոնց որ չորս գյուղերը անմիջապես հենց Ադրբեջանը հանձնարարեց, նույն օպեին
հայկական մակետը ձեռը սկսեց վազվզել ու ցույց տալ, որ պետք է հանձնել այդ գյուղերը ու հանձնեց։ Մեր կողմից, մեր ոստիկանության ուժերի կողմից բռի ուժի կիրառմամբ։ Հատենց բան որևէ մի երկրի պատմության մեջ չի եղել, ու դուք հլը դեռ էսի նորմալ եք համարում։ Կարողանում եք գնաք փառատոնների մասնակցեք, խնջույքներ անեք, քեֆ ուրախություն վայելեք, հո դուք ապուշ չեք։ Հո դուք ապուշ չեք ժողովուրդ։ Մեկ մտածում եք, ես մի քանի անգամ ասել եմ, վաղի ձեր ննջարանները տան, արնահեղություն ալնել, արա։ Եթե ինչ-որ հարցեր կան, որ չհիշեցի, չպատասխանեցի, ինձ թվում է այսքանով պիտի որ